Այսօր պատրաստելու ենք ոսպով և բլղուրով փլավ։ Ոսպով և բլղուրով փլավը համեղ, սննդարար և շատ հագեցնող ուտեստ է, որը տարածված է հայկական և արևելյան խոհանոցում։ Այն պատրաստվում է ոսպից, բլղուրից, սոխից և համեմունքներից։ Կաթսայի մեջ լցնում ենք ոսպը, վրան լցնում ենք 2 բաժակ ջուր, լացնում ենք աղը, ծածկում ենք կափարիչով և եփում ենք։ Մինչ այն կպատրաստվի, այդ ընթացքում կկտրատենք սոխը։ Ասեմ, որ ես ոսպը 1 գիշեր թողարկել եմ ջրի մեջ, թավայի մեջ լցնում ենք կարագը, բուսայուղը և կտրատած սոխը։ Սոխը տապակում ենք մինչև ոսկեգույն դառնալը։ Տապակած սոխի վրա լցնում ենք տոմատի մածուկը, լվացած բլղուրը, ոսպը, լավ խառնում ենք այդ ամենը միասին, ավելացնում ենք 2 բաժակ ոսպի արգանակից, համեմում ենք աղով և խառնում ենք։ Ծածկում ենք կափարիչով և թողնում այդպես 4-ից 5 րոպե։ Լցնում ենք մատուցվող ամանի մեջ, զարդարում ենք կանաչիով և համտեսում ենք թթու լոլիկով։ Ահա մեր անչափ համեղ փլավը պատրաստ է։ Հուսամ այն ձեզ դուր եկավ և կբաժանորդագրվեք իմ ալիքին ավելի համեղ բաղադրատոմսեր դիտելու համար։